Աստղիկ Բեդևյան, խնդրեմ ձեր հարցը։ Նորակալություն։ Ես ուզում եմ վարչապետի վերջին հարցազրույցի մասին հարցնել։ Վարչապետն ասել է, Հայաստանը նոր գործընկերներ է փնտրում, հարաբերություններն անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացնելուց խոսեց։ Խնդրում եմ պարզաբանեք, ռազմական դաշինքների մասին է խոսքը և որ երկրների հետ են քննարկումները, եթե այդպիսիք կան, և այդ դեպքում Ռուսաստանից ձեր կարծիքով ինչ արձագանք կարող է լինել։ Շնորհակալ եմ։ Պարտադիր չէ, որ նախ լինի խոսք դաշինքի մասին, այլ հենց գործընկերության։ Այս ընդ որում սա ասում եմ իմ մտքերը հնչած, վարչապետի հնչեցրած խոսքի մասին, խնդրում դա չընկալեք որպես քննարկված վարչապետի հետ և ձեզ ներկայացվող տեղեկատվություն։ Այո, նախ պարտադիր չէ, որ խոսքը հենց լինի դաշինքի մասին, այլ կարող է լինի գործընկերություն, և պարտադիր չէ, որ լինի հենց ռազմական գործընկերություն, այլ առհասարակ անվտանգության ապահովման ուղված որևէ գործընկերություն, որևէ պայմանավորվածություն, օրինակ, որպես օրինակ կարող եմ բերել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը, որը ըստ էության չունի ռազմական բաղադրիչ, ռազմական կոմպոնենտ չունի, բայց ուղված է անվտանգության ապահովմանը։ Եվ վարչապետը հենց խոսում է այն մասին, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր անվտանգային բարձիկը պարզվել է մի շարք դեպքերով, որ առնվազն լավ չի աշխատում և չի արդարացնում իրեն, մենք պետք է փորձենք դիվերսիֆիկացնել այդ ոլորտում և անվտանգային այլ բաղադրիչներ գտնենք մեզ համար, դա կլինի թե զենքի տեսքով, սպառազինության տեսքով, ինչպես օրեր առաջ տեսանք Ֆրանսիայի հետ ունեցած պայմանավորվածությունը, դա կարող է լինել հենց Եվրամիության դիտորդական առաքելության տեսքով, որը կարող է անվտանգության բնագավառում զսպող գործոն հանդիսանալ, դա օրինակ կլիներ արդեն իսկ այդքան քննարկված և չարաշրկված Հռոմի ստատուտը մի փոքր մասով անվտանգային կոմպոնենտ ապահովելու, այսինքն միայն ռազմական բաղադրիչ չէ, որ կարող է ապահովել անվտանգությունը։ Հենց վարչապետը նաև խոսում է անվտանգության ապահովման մեկ այլ երաշխիքի մասին, այն է խաղաղության ապահովումը, որովհետև երբ դու ունես զենք, ունես բանակ, դա միևնույն է, կարող է չապահովել անվտանգություն, ինչպես մենք տեսնում ենք ներկայումս աշխարհի տարբեր ծայրերում, երբ կարելի է ասել քաոս է ստեղծվել, այսինքն մարդ պետություններ ունեն և բանակ, և զենք, և շատ հայտնի են այդ առումով հզոր բանակ և զենք ունենալ առումով, բայց տեսնում ենք իրենք ունեն լրջագույն անվտանգային խնդիրներ, և նաև այս կետում է, որ մենք դիտարկում ենք անվտանգության ապահովման կարևոր երաշխիքներից մեկը խաղաղության հասնելը մեր տարածաշրջանում։ Եթե մենք կարողանանք կարգավորել հարաբերությունները մեր հարևանների հետ և հասնել խաղաղության, ապա դա նույնպես կարող է լինել անվտանգային երաշխիք։ Այսինքն ոչ միայն ռազմական բաղադրիչի մասին չէ խոսքը։ Ռուսաստանի արձագանք չեմ կարող կանխատեսել, ճիշտն ասած, չեմ կարող կանխատեսել։